Սկսեմ թերևս վարչապետի հանդիպումից, արդեն տևական ժամանակ է հասարակական կազմակերպությունների եւ քաղաքացիական ակտիվություն դրսեւորած անձանց հետ քննարկում էի մի օրենքի նախագիծ եւ ընդհանուր այս ճանապարհային երթևեկության այդ անվտանգության այդ կապված բարեփոխումների մասին։ Իրենց կողմից եղավ նաեւ առաջարկ հանդիպել վարչապետի հետ, ես պաշտոնապես դիմել էի վարչապետին, մեկ օր անց մենք կառավարությունում բավական online-ված կազմով հանդիպեցինք վարչապետի հետ, ներկային այստեղ ներ բանախոսները եւ նաեւ թվով 10 անձին հասարակական կազմակերպություններ, պարզապես հեծանվորդ, ակտիվիստ, բավական անկաշկանդ մտնոլորտում կարող եմ ին տպավորությամբ ասել անցավ հանդիպումը, մեր ներկաները ներկայացրեցին իրենց տեսլականը, իրենց առաջարկները, դիտողությունները, ոստիկանության թերացումները, պատկան մարմինների թերացումները, այդ ամեն ինչը առաջին հանդիպման ընթացքում ըստեղության իմի բերվեց եւ հետագա աշխատանքները, որպեսզի ամեն անգամ մենք այսպես խոսքով չսահմանափակվենք եւ որոշակիորեն նաեւ խոսքից հստակ գործնական քայլերի անցնենք, դրանց սահմանենք վերջնաժամկետներ, պատասխանատուներ, վարչապետի կողմից որոշվեց, որ ըստ անհրաժեշտության ամենայն հավանականությամբ ամիսը մեկ անգամ իրենքից կստեղծվի աշխատանքային խումբ, որտեղ կարևոր եմ համարում նաեւ, որ բացի պատկան մարմիններից, խորհրդարանից ներկա կլինեն նաև մասնակից կլինեն քաղաքասարակության ներկայացուցիչները։ Այդ հանդիպման, այդ աշխատանքային խմբի ընթացքում մենք ըստ էության հույս ունեմ պետք է մշակենք ավելի երկարաժամկետ կտրվածքով ճանապարհային անվտանգության հայեցակարգ, այդ ռազմավարությունը եւ ինչպես ասացի, արդեն բաժանենք ժամանակագրության եւ սահմանենք, թե ով է պատասխանատուն տվյալ ծրագրի իրականացման, որպեսզի ավելի արդյունավետ լինի։ Եվ նաև այդ հանդիպման ընթացքում վարչապետի կողմից ներկայացվեց այն բարեփոխումների ծրագիրը, որը առաջիկա գոնե այս 1-2 ամսվա ընթացքում կառավարությունը եւ խորհրդանը նախաձեռնել է, շատ կարճ եթե ասեմ, հա, գիտեք, բալային համակարգն այն արդեն ուղարկվել է խորհրդարան, ինչ էինք իրենց ենթադրում, դա լրացուցիչ պատասխանատվության միջոց է, այսինքն այն վարորդները, ովքեր ես հիմնականում երկու կատեգորիայի վարորդներ եմ հանդիպել, նրանք, ովքեր կարող են ձեզ այդ մեքենայի պահարանից ցույց տալ, այսպես դափնով ակտեր, իրենք ասում են, ես մեկա գույք չունեմ, դահական ոչ մի կետնից չի կարող որևէ բան արգրավել, եւ իրենք շարունակաբար խախտում են ճանապարհային երթևեկության կանոնները, եւ կան մեկ այլ վարորդների խումբ, ոչ մեծականակ, բայց կան, ովքեր այսպես ժողովրդի լեզվով ասած ունևոր մարդիկ են, եւ իրենք էլ ասում են, լավ, խախտում եմ, երբ կարձանագրվի այդ տուգանքը, ես կմուծեմ, իրենց համար 10-20 000 դրամը մեծ հաշվով եղանակ չի փոխում իրենց գրպանի համար։ Բալային համակարգը այդ դրասիչ պատժամիջոց է, բացի այն դրամական տուգանքից, ինքը որոշակի խախտումների դեպքում կախված է հանրային վտանգավորությունից, ինքը նաև բալեր դուրս կգա, եւ արդեն այդ երկու սուբյեկտ կատեգորիայի վարորդները ըստ էության կզրկվեն վարորդական իրավունքից, հետագայում արդեն զրկված լինելով վարելու դեպքում կգա ավելի խիստ պատիժ, ընդհուպ քրեական պատասխանատվության։ Հաջորդ բարեփոխումը, որը մի փոքր ավելի այսպես երկարաժամկետ է ինչ-որ առումով, դա ճանապարհային ոստիկանության և բարեկային ծառայության լուծարումն է, և ստեղծվելու է մեկ միասնական համակարգ ոստիկանության, սա մեծ հնարավորություն կտա նաև որոշակի առումով ավելացնել շրջիկ մեքենաների թվաքանակը քաղաքում, ինչը կբերի նաև վարորդների զգոնությանը, և երրորդ հաստացի նախագիծը, որ նույնպես սեպտեմբերին կարծում եմ կլինի, դա ես պայմանական անվանել եմ հանրային վերահսկողության գործիք, ինչը ինքը իրենց ենթադրում, մեր խորին համոզմամբ, ամենատիպս մեր բանախոսներից շատերն էլ վարչապետի հետ հանդիպման ժամանակ պարբերաբար ասում են, որ պետք է ավելացնենք, օրինակ, արագաչափերի թիվը, տեսախցիկների թիվը, բայց այս հարցում վարչապետը իր նախին դիտորոշմանն էր շարունակում մնալ, որ պետք չէ ավելացնել արագաչափերը, այլ փորձենք այլընտրանքային տարբերակներ գտնել, մեկ հենց այդ բալայինը, մյուսը այս հանրային վերահսկողությունը, այսինքն քաղաքացիները այդ կոլեկտիվ պատասխանատվության սկզբունքից ելնելով իրենք պարզապես չպետք է անտարբեր լինեն, և եթե տեսնում են խախտում կատարած վարորդները, իրենք էլ կարող են մասնակից լինեն ճանապարհային անվտանգության կարգավորման ոլորտում։ Գլոբալ խնդիրը այն է, որ հիմա փողոցներում անպատժելիություն է տիրում, ու եթե չլինի պատժող այդ մեխանիզմը, այսինքն ոչ մի բալային, ոչ մի այլ խնդիր չի լուծելու, այսինքն, տեսեք, եթե բալային համակարգը մտցրեցինք, ճանապարհային ոստիկանությունների պասիվ եղավ, ոչ մի բան չի փոխվելու, եթե ճանապարհային ոստիկանությունը արձանագրությունները բոլորը security dream-ից չկազմեց, էլի նույն բանն է շարունակվելու։ Ստեղ մենք հանդիպման ժամանակ նշեցինք նաև, որ պիտի մոտիվացվի ոստիկանությանը, որպեսզի լավ աշխատեն, դե ինչպես գիտեք, որ
հիմա իրանց գումարը քչացել է, քանի որ համակարգային կոռուպցիա, այսպես ասած, չկա, ստացվում է, որ մնացել են աշխատավարձի վրա եւ այն բենզինի, որը որ ստանում են պետությունից։ Իրանք ստանում են մոտավորապես 10 լիտր բենզին օրեկան, որը որ շատ քիչ է։ Այսինքն, եթե ինքը ճանապարհային ոստիկանը օրինազանց վարորդի հետևից, ասենք, ոնց ասեմ, ուզենա բռնել, այսինքն ինքը կարող ծածկում մոտավորապես 6-7 լիտր բենզին ու դրանից հետո ուղղակի պիտի կանգնի, քանի որ չունի բենզին։ Հիմա մենք առաջարկեցինք, որ մշակեն, կարծում եմ հանձնաժողովի քննարկումների ժամանակ մենք էլի դրանք անդրադառնանք, մշակենք ինչ-որ մեխանիզմ ճանապարհային ոստիկանությանը մոտիվացնելու, որպեսզի իրենք աշխատեն ավելի ակտիվ, արձանագրեն, արձանագրությունները կազմեն։ Սա խնդիրը նաև, որ տեսախցիկների ավելացումը, ճանապարհային ոստիկանության խստացումը, դա չի ազդելու նորմալ վարորդների վրա։ Դա ուղղակի մեզ թույլ է տալու վատ վարորդներին, վարչապետի խոսքերով ասեմ, երթևեկությունից հանելու։ Այսինքն, դա պարտադիր պայման է, որտեղ ոչ մի օրենսդրական նախագիծ չի աշխատի, եթե ճանապարհային ոստիկանությունը չաշխատի։ Փոքր վիճակագրություն, ցավալի է, բայց տեղայնացնեմ, օրինակ մեզ մոտ են տարեկան 250-ից 300 զոհ ենք ունենում, եթե մնավել։ Մենք այսօր Հայաստանում ունենք բազմաթիվ գյուղեր, որտեղ 150-200 մարդ է ապրում։ Այսինքն մենք փաստացի այս ճանապարհների վրա կորցնում ենք ամեն տարի քարտեզի վրայից 1 գյուղ կտրվածքով այդքան մարդ են կորցնում։ Երևանում 1 բազմաբնակարան շենքում էլ մոտավորապես այդքան է ապրում, 250-ից մինչև 350 մարդ, այսինքն մենք ամեն տարի կորցնում ենք այդքան մարդ։ Դրանց մեջ կան միգուցե ապագա, չգիտեմ, զինվորներ, ապագա Արամ Խաչատուրյաններ, այսինքն հսկայական մի ռեսուրս ենք մենք կորցնում։ Իհարկե չկա աշխարհում մի երկիր, եւ մենք այդ ցավոք սրտի չենք կարող ունենալ այնպիսի երթևեկության համակարգ, որտեղ չլինեն պատահարներ եւ չլինեն զոհեր։